Այդ նույն մարտիկ Հայաստանում տարիներ շարունակ երկու բան են չէ՞ քարոզել ու հիմա քարոզում։ Մեկը 30 տարի սաղ Հայաստանի հարստությունը տարան կողքին Ղարաբաղ, եւ երկրորդ 30 տարի Ղարաբաղ բան օֆշորներ, չէ՞։ Չէ, դե ասում են սաղ տարան սաղ Ղարաբաղը գնում փողը եւ հակառակը 30 տարի Ղարաբաղում մի կոպեկ ներդրում չեն արել, դե բա ասենց է պիտի լիներ։ Նույնը ադրբեջանցիների քարոզչությունը ինչքան է ինքը հակասական եղի առաջին հայացքից, օրինակ ազատագրված տարածքների մասին իրանք մեկ ասում էին, որ հայերը այնտեղ սաղ ավիրել են, աղքատ քյասի երկիրը տարածքները իրանց ինչին ապետո հետ տան մեզ, մեկ էլ ասում էին հայերը սաղ կոնվենցիաները խախտել են, իրանք տական օկուպանտներ, տեսել եք ինչեր են այնտեղ սարքում գյուղեր, բաներ, իրանք միջ չունեն տեսք դուրս գալու։ Առաջի էսի բարձա, որովհետև այդ թեզերը ունեին տարբեր լսարաններ։ Չէ, բայց մի մարդու գլխում էր այդ տեղավորվում, ես պատճառն եմ ուզում բացատրեմ, եթե դու դիմացինի դեհումանիզացնում ես, օրինակ նույն ձեր սիրելի պերսոնաժը հրեաներին, դու շատ կամ ադրբեջանցիք մեզ, դու մի կողմից կարաս ասես, որ հայերը վախկոտ են եւ այլն կրվել չգիտեն, մյուս կողմից ասես, որ խոջալու եմ դրին կերան, առաջացքից հակասությունը հակասությունն է, բայց այդ բխումը նրանից, երբ որ դու դիմացին դեհումանիզացնում ես, այսինքն խնդիր ունես վերագրել ինչքան նաեւրա վատ հատկանիշ, հիմա այս մարդը դեհումանիզացնում է մեզ, հայությանը, մեզ, հայկական գաղափարը, այո, չէ՞ ինչ ճշտամի, իրա ճշտամին, բայց գիտեք ինչ են իրա հավատավոր ֆանատները, որ իրա քաղաքական լծի տակ են, ամեն հաջորդ ողբերգությունից հետո ավելի են իրան կարճում։ Այդտեղ իրանք հասկանում են, որ Նիկոլը չի եկել Ադրբեջանի դեմ կռվելու համար, որ հիմա մի հատ էլ պարտվել է Ադրբեջանին, որ ասեն ախպեր հոբ քաղաքացիական պայմանագիրը խախտեցիր, մենք էս բերել ենք Ադրբեջանի դեմ։ Իրանք գիտեն, որ Նիկոլը եկել է եկեղեցու դեմ, բանակի դեմ, գեներալների դեմ, Արցախի դեմ, հայկական սահմանների դեմ, դե համար ամեն հաջորդ մեր համար աղետից հետո, իրանց համար աղտանակից հետո, իրանք լիդերին ավելի են կարճում։ Տեսակ ոնց հակցրեց հայերին Նիկոլը։ Հա, հույս ունենք, որ այսինքն, չէ, Հայաստանի ներսում, ներսում, այսինքն իրանք հույս ունեն, որ երբ որ արդեն Հայաստան գոյություն չունենա, իրանք Նիկոլի թևի տակ փրկություն են գտնելու։ Եթե խոսում ենք իմ ասած կոնտինգենտի մասին, այսինքն ամենասովորական մարդիկ, դե նայեք, պատճառները շատ փոքր են։ Ես ասում եմ, մի հատ աբարանցի մարդ, օրինակ ասում էր, այ մարդ Թոհանձնի, մեկը ինչ էլ հանձնի, չհանձնի, աբարանը չի հանձնելու։ Սա կոչվում է լիդերի ու հետևորդի ֆյուժն, այսինքն երբ որ դու սկսում ես ներձուլում, հա, եթե դու սկսում ես քեզ իդենտիֆիկացնել լիդերի հետ, ու այդ ձև մարդիկ շատ ռադիկալ են լինում, այսինքն այն ինչ ինքան անում է ճիշտ է ու դա իմ ուզածն է։